Սողելի։ Ապահով Հայաստանի որտեղ իշխող դառնա համերաշխությունը, փոխադարձ հարգանքը, հասկացողության ոգին, Աստված պաշտությունը եւ մեր տունը պիտի շարունակի ապրել խաղաղության մեջ, մարդասիրության մեջ, աստվածքնդրության մեջ։ Դա տեղի կունենա նաև իշխող ուժի վերարտադրության դեպքում սրբազաններ, որովհետև իրենք իրենց քարոզչական նախընտրական քարոզչության մեջ քվեին խնդրում քաղաքացիներից, որպեսզի նաև վեհապար հայրապետին հանգստի կոչեն։ Ընտրությունների ընթացքում սովորաբար մարդիկ կենտրոնանում են ընտրական գործընթացի իշխանություն ունենալու, իշխանություն ընտրելու վրա։ Բայց դուք էլ շատ լավ պիտի իմանաք, որ մեզ համար, մեր վաղվա օրվա համար, ապագայի համար շատ կարևոր է, ուրեմն թե մենք ինչ հասարակություն ենք կերտում, ոչ թե ում ենք ընտրում։ Այսինքն ընտրություններից առաջ եւ ընտրություններից հետո մեզ համար սկզբունքային, առանցքային հարց է, թե մենք ինչ հասարակություն ունենք։ Եթե հասարակության մեջ գերիշխեց փոխադարձ հասկացողության ոգին, ուրեմն մենք ամենալավ ընտրությունն ենք կատարել։ Եթե Աստված մի արասցե մենք չունեցանք փոխադարձ հասկացողություն, համերաշխություն, հարգանք, սրբությունների, նվիրական սրբությունների նկատմամբ մենք ինչ ընտրություն էլ կատարենք, մեր ընտրությունը թերի է ու պակասավոր։